Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի նախագահ Մուրադ Փափազյանի մուտքը Հայաստան արգելվել է Նիկոլ Փաշինյանի դեմ ակցիա անելու համար։ Կառավարության աշխատակազմը տեղեկացնում է, որ Փափազյանը նախորդ տարվա հունիսի 1-ին Ֆրանսիայում Հայաստանի դեսպանության մոտ վարչապետի գլխավորած պատվիրակության Ավտոշարասյան դեմ հարձակում կազմակերպած անձանցից մեկն է։ Ավտոշարասյան ուղղությամբ նետվել են տարբեր իրեր, առարկաներ։ Պաշտոնական հաղորդագրություն մեջ նշված է, թե Հայաստան մուտքն արգելվել է ոչ միայն Փափազյանի, այլև հարցակման ակտիվ մյուս մասնակիցների համար։ Հիշեցնեմ, Հայաստանը Թուրքիայից ու Ադրբեջանից հետո երրորդ երկիրն է, որտեղ Մուրադ Փափազյանը անցանկալի անձ է դարձել։ Նա հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման գործում մեծ ներդրում ունի։